ի վերջո դեմոգրաֆիանը հաղթելու։ Այսինքն մենք ունենք մի հատ շատ ավելի մեծ թշնամի, որի մասին չենք խոսում։ Դա մեր դեմոգրաֆիան է։ Դեմոգրաֆիական աղետը, որը արդեն կա Հայաստանում, բայց մի քանի տարի հետո մենք այդ դեմոգրաֆիական աղետը կզգանք ուղղակի ֆանտաստիկ չափերի հասել։ Դեռ խրախուսական գումարն էլ կրճատեցին, հայտարարելով, որ չպետք է երեխա ունենան գումար։ Գիտեք, մարդը պիտի հասկանա, եթե մենք ասում ենք Հայաստանում մեծ մասը հայրենասեր է, չէ՞։ Հայրենասեր մարդը պիտի այս երկրի համար երեխա ունենա։ Որովհետև մենք դեմոգրաֆիական, ես ձեզ ասեմ, աշխարհում երկու երկիր կա դեմոգրաֆիական նման ծանր վիճակում, մեկը Ճապոնիան է, մյուսը Հայաստանն է, եւ սա նաեւ համաշխարհային վերլուծաբաններն են արձանագրել, որ Հայաստանը իրականում շատ ծանր վիճակում է գտնում դեմոգրաֆիական առումով։ Դա հիմա Նիկոլ Փաշինյանն է խանգարում շատ մեր հայրենասեր հայրենակիցներ ունենալ երեխաներ։ Ահա, որպես ամփոփում խնդրեմ ձեզ։ Ես ոչ եմ անում բոլորին 2026 թվականին ունենալ երեխաներ։ Չէ, սա ժպիտով եմ ասում, բայց ուրախությամբ եմ ասում, որովհետև մեր երկիրը ունի դեմոգրաֆիական լրջագույն խնդիր, եւ մենք կարող ենք մեր բոլոր խնդիրները լուծել դեմոգրաֆիական խնդիրը լուծելով, որովհետեւ եթե Հայաստանում ապրեր, ասենք 6 միլիոն քաղաքացի հայաստանցի, ինչ եմ ասում հայաստանցի հայ գլխավորապես, որովհետեւ կարող է 6 միլիոն ապրի, բայց 5-ը թուրք լինեն, ասենք դա որոշ մի լավ բան չի տալու։ Կարևորը պրոհայկական լինեն։ Չէ, բնականաբար մեծ մասը հայեր եւ նաեւ հայաստանցիներ, ովքեր մինչեւ այսօր ապրում են մեր երկրում։ Եթե լիներ 6 միլիոն լրիվ ուրիշ պատկեր էր լինելու։ Ես ձեզ վստահեցնում, եթե Արցախում 150,000-ի փոխարեն ապրեր 600,000, ես խիստ կասկածում եմ, որ Ադրբեջանը կարողանար հարձակվել Արցախի վրա։ Եթե Հայաստանում լինի 10 միլիոն հայ, հայաստանցի, ես խիստ կասկածում եմ, որ Ադրբեջանը այդ նույն վստահությամբ կգար ջերմուկ կոկուպացներ, Սյունիքից ճանապարհ կուզեր, հա։ Ի վերջո իրանք էլ տեսնում են, չէ, դեմոգրաֆիական առումով մենք մեզ պարտվում ենք։ Անկամ իրանք բան կարող է չուզենան անել։ Ուղղակի ժամանակին Ալիևը ելույթներից մեկը մինչև 18 թվական ասել Հայաստանին հաղթելու համար մեզ ոչինչ պետք չի անել, մենք ուղղակի պիտի սպասենք, մինչև հայերը լքեն Հայաստանը։ Լավ ուսումնասիրել են մեզ։ Դե հիմա այս ամենից ելնելով առաջարկում եմ 2026 թվականը հայտարարել դեմոգրաֆիական աճի տարի առանց հումորի, ամեն մեկը ով իրան հայրենասեր է համարում եւ առողջական իր վիճակը թույլ տալիս է երեխա ունենալ, քաղաքացի պարգևել այս պետությանը, ապա շատ լավ հնարավորություն է դրա համար։ Ի վերջո մենք ասում ենք, չէ, ադրբեջանցիները հազարավոր հայերի, հայաստանցիների սպանեցին պատերազմում։ Այդ տղաների փոխարեն նոր տղաներ պիտի ծնվեն եւ դա ես ձեզ անկեղծ ասեմ, այս բանի լավագույն վրիժառությունը կլինի թուրք-ադրբեջանական տանդեմի նկատմամբ։ Մնացածը ժամանակի ընթացքում կլուծի, որ մարդ լինի, քանակը երբ որ լինի, մենք որակը այդտեղից կստանանք։ Շատ քանակից գալիս է նաև լավ որակ։ Իհարկե, հատկապես այդ որակի հնարավորությունը հայ ժողովուրդը ունի եւ կարող է շատ արագ այդ որակը ստանալ։ Միայն այս դեմոգրաֆիական խնդիրը ես հայտարարում եմ ամենագլխավոր խնդիրն է, բայց շատ ավելի վտանգավոր խնդիր է մեր դեմոգրաֆիական խնդիրը, քան անգամ Ադրբեջանը, Թուրքիան միասին վերցրած։ Կարող ենք սա համարել ձեր տարեվերջյան մաղթանքը։ Այո։